Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Կառավարման տեխնոլոգիաների կենտրոն։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթվա ընթացքում տոմսային համակարգում արձանագրված վավերացումները բաշխվել են հետևյալ կերպ. տրոլեյբուսներ 92161, մետրոպոլիտեն 547663, ավտոբուսներ 1 872 321, ընդամենը 2 512 145։ Ունենք դրական տարբերություն 59034-ով կամ 2,4%-ով։ Շնորհակալ եմ, պարոն Բաբայան, կա հանրային պահանջ խստացնելու վերահսկողությունը տրանսպորտում։ Վստահաբար կա հանրային պահանջ, այսինքն մարդիկ ինձ գրում են, ասում են շատ շատերը չարամտորեն, հիմնականում երիտասարդները չարամտորեն խուսափում են վճարելուց եւ ակնկալում են, որ այս առումով կոնկրետ քայլեր են արվելու։ Մասնավորապես գիտեմ, որ այս դեկտեմբեր ամսվա ձեր հաստիքացուցակում փոփոխություն է լինելու եւ նոր մարդիկ են ավելանալու վերահսկողությունը ավելի արդյունավետ կազմակերպելու համար, այդպես է։ Այո, պարոն քաղաքապետ։ Քանի հոգի է ավելանում։ 24։ Շատ լավ։